Ջարնի կրիստալային համով ջուր պատմական աղբյուրից։ Տիկին Արավարդյան, եւ բացառապես ներառում են խաղաղ բնակչության, այսպես ասենք, տները, վիրավոր երեխաներ, ցավոք սրտի մենք երեխաներ շրջան մեն նաեւ զոհեր ունենք մարդու իրավունքների առաջին պաշտպան որպես, եւ ինչպես է որքան կարող է այսպես Շնորհակալություն հարցի համար։ Գիտեք, հայկական քաղաքագիտական եւ հասարակության մեջ, քաղաքագիտական լեզվում եւ հասարակության մեջ միշտ ասում են Ադրբեջանը հայացած քաղաքականություն է վարում։ Սիրիներս դա մարդացած քաղաքականություն է։ Նա ձևով է, այսինքն իր ձևի մեջ հայացած է, բայց նա իմաստով ռասիստական քաղաքականություն է։ Նայեք նահանգներում այս Աֆրիկա, պես ասած, աֆրոամերիկացիները ինչպես են ցավագին ընդունում այս կամ այն երևույթը, հիմա սիրելներս մեր հանդեպ վարվում է ռասիստական քաղաքականություն անթաքույց, ավելին ես էլի ամեն օր կրկնելու եմ, որ դա շրջանառության մեջ դրվի։ Ադրբեջանը ոչ թե խախտում է մարդու իրավունքները, նա իրեն հակադրում է բոլոր այն նորմերին և սկզբունքներին, որոնք որ գրված են ՄԱԿ-ի կանոնադրության մեջ, բոլոր կոնվենցիաներում, Ժնևյան կոնվենցիաներում, այսինքն մարդասիրական։ Նա կրկնում եմ, չի ոտնահարում այս կամ այն իրավունքը, նա իրեն հակադրում է, նա ուղղակի պայքարում է, նա մարտնչող այսպես ասած դուրս է եկել մարտի այդ բոլոր նորմերի դեմ, ընդ որում նա դա անում է ոչ թե միայն անթաքույց, նա անում է ցուցադրական, եւ ես այստեղ պետք է ասեմ, որ հենց դա է բնութագրում նրա ցեղասպանական քաղաքականության բնույթը, դա ցեղասպանական է ըստ էության, որովհետեւ դա արվում է իցույց աշխարհի, իցույց թե ցեղասպանվողի եւ թե ցեղասպանողի։ Դա ոչ թե նրա համար է, որ զուտ պետականություն չլինի եւ այլն, դա պետք է ամաչի ցեղասպանված ազգի ներկայացուցիչը, որ նա պատկանում է դրան, եւ նա այն մարդասպանը, այդ ցեղասպանը պետք է պարզենա իր առաքելությամբ կներեք ճակերտներով։ Մենք մինչ այսօր մեր քաղաքագիտական, հասարակագիտական լեզուն մենք չենք բերել աշխարհ, մենք խոսում ենք կամ այլ երկրների մեր փաստորեն ապազգային ենք ասում, դա հակա ազգային է, այլ ազգային է, մենք կամ այդ լեզվով ենք խոսում, կամ դիմադրում ենք, կամ մերժում ենք այդ լեզուն։ Իրականում մենք պետք է մեր լեզուն վաղուց տարածենք, ես պետք է ասեմ, մենք կունենայինք հաջողություն, որպես, այո, այո, իմ կոչը հետևյալն է, որակը դա ամենօրյա աշխատանք է։ Որակ ստանալու համար ոչ թե պետք է կոչերով հանդես գաս այդքան անհասցե ու կներեք շատ միամիտ, այլ պետք է ամեն օր աշխատես։ Ես չեմ ասում, որ կա մեթոդ, որով Ադրբեջանը հրաժարվելու է, կամ Թուրքիան հրաժարվելու է իր ցեղասպանական քաղաքականությունից։ Ես ասում եմ, որ գինը, որը մենք մեր հաղթանակների համար ամեն անգամ տալիս ենք, կլինի շատ ավելի ցածր, չի լինի այսքան, թե մարդկային կյանքերի, թե մարդկային ճակատագրերի։ Այսօր ինձ զանգել է 7 երեխա տեր Թալիշի բնակչուհի Սիրանուշը, նա 16 թվականին է իր 7 երեխայով եկել, որովհետև Թալիշը հիմա նորից եկել է, որովհետև վտանգը նորից կա, քանի անգամ կարող է 7 երեխայի տեր մայրն ու հայրը իրենց երեխաներին տեղահան անեն ու բերեն, որ ժամանակավոր պատասպարվեն։ Մենք պետք է ունենանք այդ թե ռազմավարությունը, թե մարտավարությունը։ Մենք ցավոք սրտի այսօր չունենք, եւ մեր իշխանությունները ամաչում են ունենալ փորձագիտական, մասնագիտական խմբեր, որոնք որ իրենց համար կպատրաստեն այդ նյութը։ Այստեղ երկու վարկած կա, կամ չեն կարողանում, պետք է հեռանան, կամ միտումնավոր են անում, դա իր մեջ պարունակում է հանցագործության հատկանիշներ։